Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրով Լոռու Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը կազմակերպել էր համերգ տոնակատարություն, հանդիսատեսին ներկայացնելով Լոռվաշ ժողովրդական, տոնածեսական, ավանդական արարողությունները, նպատակ ունենալով պահպանել այն և անխաթար ժառանգել հաջորդ սերունդներին։ Նմանատիպ միջոցառումները, սա կարծես թե մենք ևս մեկ անգամ վերինքնությունը հաստատելով, մենք առողջ սերմեր ենք դնում մեր հայրենիքի, մեր հողի, մեր ժողովրդի մեջ։ Կինո և թատրոնի ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի ուսանողները ներկայացրին ավանդական տոնակատարությունների ու ծեսերի ժողովրդական թատերականացված արարողությունները, որոնց մասնակցում են Ստեփան Ավանի, Տաշիրի Շահումյանի, Վանաձորի, Ջրաշենի Մեծավանի և Սառչապետի Պարային ու երաժշտական խմբերը։ Կարևորում են նրանով, որ մեր երեխաները, մեր նոր սերունդը մասնակիցն է դառնում, ավելի ճիշտ հետ է գնում դեպի ակունքները և ավելի խորն է ծանոթանում իր մշակույթին, իր պատմությանը։ Վանաձորի Տաթև Պարային ստուդիայի սաները բեմադրել են հայ առաքելական եկեղեցու Աստվածածնի տոնին հաջորդող խաղող օրհներգի տոնակատարությունը ներկայացնող ժողովրդական պար։ Մեր կողմից թեկուզ այդ մի պարով մենք մեր ասելիքն արդեն ասած կլինենք։ Որտեվ աշխատել եմ ես ինքս բեմադրելով այդ գործը, որը երկպար է, աշխատել եմ պահել մեր ավանդական գեղեցիկ այդ խաղիկները և պահերը։ Տոնական ծրագրում տեղ էին գտել նաև կենցաղային ծիսակատարություններ, Լոռվա ավանդական նշանդրեք ու հարսանիք, մատաղորնեք ու մատաղի բաժանում։ Ժողովրդական ծիսակատարություններն ու տոնական արարողությունները որպես մեկ ամբողջականություն մեր ժողովրդի ինքնության յուրահատուկ անձնագիրն է, ուստի կազմակերպիչները նպատակ ունեն այն դարձնել ավանդական։ Հրաչապապինյան, Լիլիթ Յորչյան, Մարզպետարանի ժամ։